Gelmek anon sorbes sabah ne yaptı torunları? Yapın da zor ne yaptı? Ay sorma North 17 var. Bardakan için onun irens hante. Bardakan için onun meraskin hante. Bardakan için onun metayrenikin hante. Հայոց ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների կազմակերպման համաամերիկյան հայկական հանձնախմբի կողմից այս շաբաթ կազմակերպված միջոցառման հիմնական նպատակն էր պատվել ԱՄՆ-ի ցեղասպանության 100-րդ տարելիցի հետ կապված այս տարվա միջոցառումների կազմակերպման ու իրականացման մեջ հատուկ ներդրում ունեցած առաջատար գործիչներին։ Այս հավաքը վառ վկայություն է, որ մենք միասնական ոգի ու կորով ունենք եւ պահանջատեր ենք, որպիսի հայոց ցեղասպանության ոճիրը երբեք չմոռացվի։ Հետամուտ ենք լինելու այդ նպատակին եւ ԱՄՆ-ում եւ ամբողջ աշխարհում։ Միջոցառմանը ներկային Միացյալ Նահանգների հայ համայնքի ազդեցիկ կազմակերպությունների եւ հայ առաքելական եկեղեցու թեմերի առաջնորդները, որոնք Նուբարաֆեյանի հետ միասին կազմակերպել են այս հանձնախումբը, որը ծրագրել ու հետևականորեն կյանքի է կոչել Միացյալ Նահանգներում եղերնի 100-ամյակին նվիրված միջոցառումները։ Նայեք մեր համայնքին, հիմնարար նպատակներին, որ դրել ենք մեր առջև. ցեղասպանության շուրջ, արդարադատության իրականացում, հզոր Հայաստան, ազատ Արցախ, բոլորը միասին շատ հզոր համախմբող դիրքորոշումներ են։ Մեր ուժը առավել արդյունավետ ու նպատակասլաց է լինում համագործակցելով։ Միջոցառման ընթացքում մեծարվեցին ԱՄՆ-ի հայ համայնքի երկու տասնյակից ավելի գործիչներ, որոնք նշանակալի ներդրում էին կատարել այս տարվա միջոցառումները կյանքի կոչելու համար։ Որ միասնական ոգին ուժ կստերձե եւ միասնականություն գտնա ստերձակորձը։ Մենք ալի կփաստեցինք։ Մեր փորձ է նախնել այս տարվա ընթացքին։ Միասնականությունը ցի, հա՞։ Միասնական ոգին ամենակարևոր բանն է։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։